Երբ որ պատերազմը սկսվեց, ես այստեղ էի, Մոսկվայից նոր է եկել։ Միանգամից տեսնելով, որ մի քանի տեղից լուր է կա, որ պետք է, միանգամից նախաձեռնեցի, հավաքեցի մի հատ կամավորների խումբ, տարա մասնագետների մոտ, արագ դասընթացներ անցան, ինչքան գումար կար կարելի ասել ներդրեցինք, սկսվեց առաջին տեղը, երկրորդ տեղը, երրորդ, ու արդեն ընկերներս էլ միացան, արդեն օգնում եմ, որովհետև ամեն օր պետքա պահել ես տեմպը։ Հիմա արդեն 10-ից ավելի տեղեր ունենք և շատ արդյունավետ աշխատում ենք, առնվազն օրը 10 հատ պատրաստ ուղարկում ենք։ Ամեն օր պատրաստում եք 10 հատ և ուղարկում եք առաջնագծից։ Այո, այո։ Արձագանքներ կան արդեն առաջնագծից։ Շատ լավ, շատ լավ։ Ու որտեղ որ հանձնում ենք պաշտպանության նախարարությունում, շատ բարձր են գնահատում կոնկրետ մեր ցանցի որակը, և նույնիսկ մի քանի օրինակ ցույց տվին գործարանային պատրաստած և ասել են, որ ձերը ավելի լավն է։ Կարծում եմ դա ամենալավ գնահատականն է մեր արդյունքին։ 2-7 ցերեկը 100 պլյուս ա լինելու արդեն, որ հանձնել ենք այդպես։ Իմ համար հաճելի գործ է ու շատ հեշտ։ Ինձ թվում է ամեն մարդ կարող է, դուք էլ կարող եք փորձել։ Շատ հեշտ, թեթև, սենց գնում ան, էլի։ Մենակ պետք է հետևել, որ ցանցառ լինի ինքը, էլի, օրինակ ենթադրենք, սենց պատկերացնում ես վերևից նայում են, որ չհասկանամ, որտեղ ինչ-որ ռեգուլյարնի գծեր կամ բանման, այդ պրինցիպը, որ հետևես, նանցած շատ հեշտ, ա ու սենց անցքեր չմնա, էլի, այն։ Հիմա այս անցքերը պետք է փակել։ Իհարկե, որ տակից ոչ բան չերևա, սենց ինչ երևը կայությունը պատկա։ Հա, հետո սպիտակողմերը այսպես վերջում լրացնում ենք, այսպես 4 օր արդեն։ Ուզում եմ մի բան պատմել, մի օր Սոնային ասացինք, մենք ամեն օր գնում գալիս ենք, դու չես հանգստանում, արի մի օր չգանք, դու հանգստացի, վերջը շատ ասացինք, Սոնա հարկավոր է հանգստանալ, դե չէ, հետո վերջում ասեց երեխեք զինվորները հանգստանում են, ու դա դարձավ ամեն տեսակի պատճառաբանությունների պատասխանը։ Ուրեմն այդպես ես էլ մեջքից ցավով տղաս ասում եմ, մամ մի օր մի գնա էլի, գոնե այդպես կկազդուրվես, բան ասում եմ, ոնց որ Սոնան ասեց, զինվորների մեջքն էլ ա ցավում։ Եվ մենք ամեն ցանցին ասում ենք, սա վերջինը լինի, այլևս դրա կարիք չլինի, մեր զինվորները վերադառնան հաղթանակով, մենք էլ ուրախանանք։ Որպեսզի թափոնները իզուր չփչանան, մենք միացնում ենք շապավենի նման այսպես, որ լովին օգտագործվի ամեն ինչ։ Այսինքն մի հատ կտրատում եք, հետո ավելացած կտորինն էլ, այսքան մանր կարում եք իրա։ Ինչ ունենում ենք, աշխատում ենք չթափել, այսպիսի փոքրիկ կտորները միացնում ենք իրար, հետո եռանկյունիներն ենք միացնում, այսենց կարում ենք և ստացվում են արդեն ինչ-որ ժապավեններ, որը կիրառվում է նաև։ Քանի ժամ եք աշխատում այսպես։ Ես ժամը 8:30-ից գալիս եմ, գիշերը ժամը 12-ին եմ գնում։ Քան ուժ ունեմ, փորձում եմ օգտակար լինել։ Нет, совершенно не трудно, и я с радостью это делаю, и с поддержкой всех русских и армян из Москвы конкретно. Это объединение армян России, с помощью которых мы также оказываем гуманитарную помощь. Конкретно 3 фонда, с которыми я здесь работаю. Мы с вами, это самое главное, чтобы вы это знали. Ցանցերը երբ որ սեղանի վրա արդեն ավարտված են լինում, միջացնում ենք հատակին, լավ ձգում ենք, որ տեսնենք անցքեր չլինեն, որ իսկապես պաշտպանիչ ֆունկցիան կատարեն։ Հետո փաթաթում ենք, չափում ենք, հետո փաթաթում ենք, չափերը գրում ենք, որովհետև նայած ուր է գնալու, տարբեր չափեր են անհրաժեշտ։ Հիմա մեր խմբի համար մեզ ասել են անուն որոշեք, մենք մեր խմբի անունը դրել ենք SU33, որովհետև կարելուց տեսակ ինքնաթիռի էֆեկտ է ստացվում, այդ թևիկներ են ստացվում, որ կպցնում ենք ձողին, 33-ն էլ զարգացնում ենք, էլի, SU3-ը։ Հա, հիմա փաստորեն երեխեքը ավելացրեցին, սիրում ենք ձեզ, զինվորներին ենք ուղարկում, հա, հույս ունենանք, որ պաշտպանելու են, հավատում ենք, որ պաշտպանելու են և պատերազմը արագ կավարտվի։